Ոչ թե ճող հարսանիքով կզարմացնես, այլ ամուր ընտանիքով, մեր օրերում շատ հաճախ լսվող արտահայտություն է։ Աստվածի վկայությունը վիճակագրությունն է։ Ըստ քաղաքացիական կայացության ակտերի գրանցման ստորաբաժանումների տվյալների, Սյունիքի մարզում 2021 թվականի համեմատ 22-ին ամուսնալուծությունները զգալիորեն աճել են։ Մարզում առաջատարը Գորիսն է, հետո Քաջարանն ու Մեղրին, իսկ վերջին տեղում Սիսիանն ու Կապանն են։ Փաստաբան Հրայր Խաչատրյանը միայն այս տարվա հունվարին ամուսնալուծության 10 հայցադիմում է ստացել։ Ասում է, թիվը ավելի քան մտահոգիչ է։ Ինչպես տեսնում եք, եկեղեցուց դատարան կարելի ասել կես քայլ է փոխաբերական իմաստով։ Այ մոտավորապես այսպես է լինում է, ու ցավոք վերջերս լինում են դեպքեր, երբ մարդիկ դիմում են ու իրենց ամուսնության վկայականի գրանցման, այսինքն ամուսնության գրանցման ժամանակաընթացքը նայելով հասկանում ենք, որ ընդամենը 3 ամսվա, 4 ամսվա, 6 ամսվա ամուսիններ են եղել։ Մարդիկ իրաց չեն կարողանում ճանաչել։ Ինչու են մարդիկ որոշում ամուսնալուծվել։ Պատճառները տարբեր են, սկսած ընտանեկան բռնությունից մինչև ֆինանսական շահ։ Շքեղ հարսանիքներ, միմյանց հավատարիմ լինելու երդում, սեր, հարգանք, այս ամենը հոդս է ցնդում, երբ խոսքը վերաբերում է ալիմենտին բռնագանձման պահանջին։ Մեկը մյուսից գումար կորզելու ձգտումը այնպիսի աստիճանի է հասնում, որ երբեմն զույգերը դիմում են ծայրահեղ քայլերի, անգամ գործարքի գնում։ Լինում են նաև դեպքեր, երբ որ ամուսինները մեղմ ասած ներքին պայմանավորվածության են գալիս, օրինակ ունենում են վարկային պարտավորություններ, այդ վարկային պարտավորությունների մարումից կարելի ասած մեղմ ասած մասնակի խուսափելու հանգամանքով պայմանավորված, իրար հետ որոշում են, որ ենթադրենք տղամարդու աշխատավարձի մի մասը պետք է ամրապնդվի ալիմենտային պահանջով, այսինքն այդ մասը դառնա անձեռն մխելի։ Ցավոք ականատես ենք լինում, նաև մասնակից ենք լինում այնպիսի բարդ իրավիճակների, երբ կողմերը միմյանց նկատմամբ շատ անվերահսկելի գործողություններ են անում, օրինակ մեկը մյուսին նկարում են, շանտաժ են անում, այսինքն այս իրավիճակը հուշում է, որ մարդիկ սկսել են մեթոդներ փնտրել, որպեսզի մեկը մյուսին ստրկացնեն։ Քաղաքացիական կայացության ակտերի գրանցման գործակալության կապանի սպասարկման կենտրոնում էլ մեկ այլ երևույթ են նկատել։ Պարզվում է, ոչ միշտ են ամուսնալուծվում ընտանեկան անախորժությունների պատճառով։ Սիրող զույգերը երբեմն որոշում են փաստացի խզել միասնությունը։ Պատճառը կրկին ֆինանսական շահն է։ Ամուսնալուծում են հիմնականում վկայական ունենալու համար, որպեսզի բանկից կարողանան հիպոտեկով իրենց վարկը բնակարանի համար հիմնական վարկ ձևակերպեն, որ ունենան իրենց անկյունը, հիմնականում դրա համար։ Պարզվում է, միայնակ մոր կարգավիճակում կարելի է ցածր տոկոսադրույքով վարկ ստանալ ու բնակարան գնել։ Ֆինանսական շահը մեր օրերում գնալով ավելի կարևոր է դառնում, հետ մղելով բարոյական արժեքները, բայց եթե մեծահասակները ընտանիքի քայքայումից ըստ իրենց շահում են, ապա վերջին հաշվով երեխաները անպայման կտուժեն։